Ծնվել է գործարար նախկին օեկան Թամ Արայիկ Հայրապետյանի Լավանդայի Արայիկի թոռնիկը։ Օրեր առաջ Արայիկ Հայրապետյանի հարսը եւ թոռնիկը դուրս են գրվել հիվանդանոցից։ Նրանց հիվանդանոցի բակում դիմավորել է գործարարի որդին եւ ընտանիքի այլ անդամներ։ Այնուհետեւ արդեն առանձնատանը նրանց սպասում էր հատուկ եւ շքեղ դիմավորում։ Star News-ը շնորհավորում է զույգին եւ ներկայացնում բացառիկ կադրեր։ Հավելենք, որ զույգը ամուսնացել էր 1 տարի առաջ։ We'll be right back.